Օբյեկտիվորեն մի քանի գնահատական կա մեր նախագծին, որը որ հստակ կարելի է անվանել օբյեկտիվ գնահատական։ Առաջինն այն է, որ հնգապատկվել է լսարանը։ Այո, Իսկ եթե դա լիներ մի բան, որը չի ստանում հանրային լայն արձագանք, չի իր շուրջը համախմբում համախոհների, դա չէր լինի այս ծավալի։ Երկրորդը դա այն է, որ շատ մարդիկ մեզ հովանավորում են։ Նկատի ունեմ հենց ձեզ, սիրելի ընկերներ, քանի որ բազմիցս ասել ենք, որ այս ամենը իրականացվում է բացառապես անհատների, համախոհների, մեր արդեն ընկեր դարձած մեզ նվիրատվությունների շնորհիվ, այսինքն դա ամենամեծ գնահատականներից է կոնտենտին, երբ ինչ որ մեկը ասում է՝ լավ, տղեկը լավ գործ են անում, այսքանի հնարավորություն ունեմ, այսքանով աջակցեմ, ու դրա շնորհիվ մենք այդ փոքր տաղավարից, երբ որ մի կամերայով ընդամենը սկսել էինք, հիմա արդեն մեծ տաղավար ունենք, որտեղ կարողանում ենք բացի բովանդակությունից նաև որակ տալ։